Ես Նորայ Ժամարյանս ծնվել եմ 1949 թվականին Երևան քաղաքում Սիլաչի թաղամասում ծարաղի ընտանիքում։ Հայրս եղել է շատ մեծ երաժիշտ, բայց շատ երիտասարդ հասակում մահացավ։ Մայրս մանկավարժ, ես և քույրս էինք։ Բարև ձեզ, եթերում է մեկ օր ճանաչված մարդկանց հետ հաղորդաշարը և այսօրվա մեր հյուրը կլինի Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ, երաժիշտ, երգահան, մանկավարժ Նորայ Ժամհարյանը։ 7-8 տարեկան հասակում ինձ տարավ մայրս քաղաքային պիոներների պալատ, որ սկսեմ նվագել շեփոր գործիք։ Այնուհետև այդ գործիքը շարունակելով, այդ նույն պալատում գործում էր ժողոգործիքների նվագախումբ։ Ինձ սիրտս քաշեց, ճիշտ ասած, ասի ես ուզում եմ անպայման շվի, դուդուկ, հետո կլարնետ սովորեմ։ Այդ ընթացքում փոխվեցի այդ նույն նվագախումբը։ Անցան տարիներ, ընդունվեցի Թեթև արտոնաբերության տեխնիկում, այն ժամանակ տեխնիկում էին անվանում, այդտեղ գործում էր մի նոր նվագախումբ ժողոգործիքների, Կարլեն Միրզյանի ղեկավարությամբ։ Սկսեցին նվագել դուդուկ գործիք։ Տարիներ հետո մեր ղեկավարին, Կարլեն Միրզյանին, նշանակեցին նորաստեղծ պետական ժողոգործիքների նվագախմբի ղեկավար, և ինձ առաջարկեցին, որ ես այդ մրցույթին մասնակցեմ։ Մասնակցելուց հետո ես ընդունվեցի Հայաստանի ժողովրդների պետական նվագախմբի նվագախումբ որպես մենակատար։ Այդտեղ ծանոթացա շատ լավ երգիչների, երգչուհիների հետ, որոնց հետ աշխատեցի մոտ 30-ից ավել տարիներ։ Ֆլորա Մարտիրոսյան, Լևոն Իսպիրյան, Էդվարդ Դարփինյան, Սուսանա Սաֆարյան, շատ ճանաչված երգիչ երգչուհիներ, բայց Ֆլորա Մարտիրոսյանի հետ ես այգին ժամանակ աշխատեցի իր նորաստեղծ նվագախմբում որպես ղեկավար։ Ցավոք սրտի իր այդ դեպքից հետո ես ընդհանրապես արդեն գործիքը ծալեցի և դրեցի պատյան։ Այսօր շատ լավ օր է, շատ գերեթիկ ինձ համար։ Ես ուզում եմ այս տարիքները նվիրել Նորիկի։ 20 տարիներ ինքն է ինձ տարիքներ նվիրել։ 20 տարի լեցուն համերգների ժամանակ։ Այսօր ամեն ինչ խոսվեց կոմպոզիտոր, դուդուկի, տարբեր գործիքներ, ոչ մեկ չի հիշեց Նորիկի նվագակության, վարպետության աշճանը։ Դա ես ուզում եմ ձեզ ասել, ուզում եմ նաև համոզել, որ դա առաջին կարգի վարպետություն է։ Ինձ հետ 20 տարիների ընթացքում մի քանի անգամ նվագակցել են շատ անվանի վարպետներ, Ռաչեղ Հովսեփյան, Ջիվան Կասպարյան, շատերը։ Ես չեմ զգացել, թող իհարկե ներեն իրենց պարտությունը, ես չեմ թերագնացնում, իհարկե Ռաչեղ Հովսեփյան օրինակ ակադեմիկ ուսուցիչ էր, կարելի ասել, բայց նվագակցություն որպես ոչ մեկի չեմ զգացել, այնպես ինչպես Նորիկն է նվագակցում։ Կարծում ենք մենք իրար հետ հայ վայրը սկսեցինք, ես սովորեցի երգել ու նվագակցել, եղավ մի ընդհանուր գիտեմ ինչպես անանել, գողարներ մեկ-մեկ, հիմա ես որ լսում եմ մեր ձայնագրությունները, շատ հուզվում եմ, շատ։ Ֆլորա Մարտիրոսյանի հետ մենք ընդունվեցինք Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա, գերազանց ավարտեցինք,
իրան նշանակեցին Արմեն Տիգրանյան դպրոցի տնորեն, ինձ էլ նշանակեցին ազգային նվագարանների 7-ամյա երաժշտական դպրոցի տնորեն. 12 տարի աշխատելուց հետո, դե արդեն ասակի առումով, որ անցանք արդեն կենսաթոշակի, մեխանիկորեն այդ պաշտոնը փոխեցի, ես հիմա աշխատում եմ Արմեն Տիգրանյան դպրոցում որպես բաժնիվարիչ և դուդուկի մանկավարժ։ Եղել են շատ համերգային շրջագայություններ, տարբեր երկրներ, 33 երկիր, պատկերացնում եք դա ինչքան է, չհաշված, որ ամեն երկիր 2-3 անգամ, եթե ժողովուրդը ընդունում է, ուրեմն դու քեզ անձամբ շատ լավ ես զգում։ Մենք այստեղ մի անգամ ևս վերհիշում ենք անցած այն երգերը, որոնք մեր պատանեկությունը, մեր հետագայում արդեն տարիքային առումով ուղեկցեցին մեզ մինչև մեր օրը։ Իսկ հատկապես ուրախ եմ, որ այստեղ այսօր գտնվում եմ իմ շատ թանկ բարեկամ համեստագույն անձնավորություն, որը որ եթե մի ուրիշ մարդ լիներ այս երգերի հեղինակը, այսօր բոլորս կհամոզվենք, երևի թե նրա անուն ազգանունը ավելի շատ հնչեր և ավելի շատ նա երևար եթերում։ Բոլորի հետ միասին ինձ թվում է, որ կկարողանանք այսօր վայելել այս ուրախությունը և կիսել այս ուրախությունը մեր Նորայր Ժամարյանի հետ։ Ունեմ շատ լավ ընտանիք, 3 երեխա, մի տղա, 2 աղջիկ և 6 թոռ առայժմ։ Իմ աղջիկս Թամարա Ժամարյանը շատ լավ պարուհի էր, բայց ինձ ստիպեց ասես պապ, ուզում եմ պարա էլ չպարեմ, ուզում եմ երկովը զբաղվեմ, ես էլ ասեցի աղջիկ ջան, դու պարարվես ուսումնան ես ավարտի, համասան ես ավարտել, լավ մանկավարժ ես, ասես չէ, հիմա ուզում եմ երգեմ, որտեղ ցանկություն կա, ստիպեց ինձ, ես էլ խնդրեցի իմ շատ լավ ընկերներից մեկին, Էդվարդին, ասեցի, որ աղջկա ձայնը թող մի փոքր մշակի, և կար ժամանակում ինքը արդեն սկսեց երգել ու աստիճանաբար կատարելա գործվեց, ու հիմա ինքը ճանաչված երգչուհի է դարձել, բոլորը իրեն հարգում են և սիրում են։ Ոչ ոքը ոչ մի չարը չունի, ոժորը դեմքիս ամենը ծալքն իր դարդն ունի, ծերության բեն ոչ ոքը ոչ մի չարը չունի, միշտ հապարդես ինչ կա ոչ երիտասարդ հասակում, դե բոլոր երիտասարդները ունենում են ընդհանրապես զգացմունքսեր, ես էլ սիրահարվեցի, մինչև կնոջս հանդիպել է, ու անգախ ինձանից սկսեցի երգեր հորինել, գրել, որտև այդ հոգով ես այդ երգերով ես ավելի շատ է հանգստանում, այդ աղջիկը էլ չկար, ուղղակի ինձ արդեն ինքը ոնց որ ասում է գցեց դրա մեջ, ես դարձա իրանով ոչ գուսան, ոչ երգան, չգիտեմ ինձ ոնց կարամ անվանեն, բայց ես երաժշտական առումով, որ կոնսերվատորիան ավարտեցի, սկսեցի արդեն
նոտաներ գրել, երգեր, ոչ թե միայն ստեղծագործել բառեր, այլ երաժշտությամբ զբաղվել, ու իմ երգերը ես ամ գրում էի, նոտաները երաժշտությունը եւ բանաստեղծությունները։ Աղջիկը գնաց հեռու հեռավոր երկիր եւ երբ տղան կորցրեց նրան, չգիտես ինչու, անվանեց Նանար։ Նանարը իհարկե գիտեր, որ այլևս չի ապրելու այդ տղայի կողքին, բայց չգիտեր, որ ապրելու է նրա երկերում։ Նա չգիտեր, որ իր իսկական բնակատեղին լինելու է ոչ թե հեռու հեռավոր երկիրը, այլ այդ տղայի սիրտը։ Չգիտեր, որ երկու մարդ չնայած կորցրեցին իրար, բայց ժողովուրդը գտավ գեղեցիկ երկեր։ Եթե այդ երկերը շղթայի պես շարենք կողք կողքի, կստացվի մի մեծ սիրո պատմություն։ Հենց այդ պատմությունն էլ կպատմենք մեր եթերում, որտեղ նորից երգերքոցն է այդ տղայի, այսօր արդեն 63-ամյա անվանի երաժիշտ երգահան, Նորայր Ժամհարյանի և նրա երգերի հետ։ Սիրտս, երգում է Էրիկ Կարապետյանը։ Այդ ընթացքում 86 թվականին, երբ որ բացվեց Կրնուկ Պարի անսամբլը, Ազատ Թորգոմի Ղարիբյանը ինձ հրավիրեց այդ նվագախմբում որպես երաժշտական մասի ղեկավար։ Հետո ես երգերի ընթացքում ամենաճանաչված երգս դարձավ իմ վարպետի համար գրված 50 տարի երգը, Վաչե Հոսեփյանի մասնախոսքը։ Նա 50 տարեկան ասակում մահացավ, ես երիտասարդ էի, իր կյանքը իմանալով, և ես երգը գրեցի 50 տարես, այնտեղ մի խոսք կա նախադասությամբ, ասում է, կիսատ գործես, որ թույս թողի, բացատրելու ժամ չմնաց։ Այսինքն ինչ էր նշանակում։ Ինքը մեզ սովորացնում էր ինձ խաչկին և բեյնիկին, մենք երեկով ենք գնում, սովորացնում էր, բայց իրատղային չասր է, ժամանակ չունեցավ, որ իրատղային վահեին սովորացնում էր դուդուկ գործիքը։ Անցան տարիներ, ես երկը հնչեց Կիրովականում, գիտեք Իսպիրյան Լևոնի հետ գնացել էինք հարսանիք, ես երկը 50 տարին հնչեց։ Այդ ընթացքում մենք չգիտեինք, որ քավրի 50-ամյակն է, այդ դարսանիքից հետո անցան տարիներ։ Մենք անսամբլի փորձից դուրս ենք եկել հրապարակ, այդ միջբան, պատահական մեկը տեսնեմ, մեկը սենց խփեց ուսից, ասեց, այ Նորիկ ջան, ես ինչ ես երգես գրել, ասի ինչ ա եղել, ասեց, 50 տարիս անցավ, ոչ մազերս թափվեց բուրս, ոչ մեջքս ծրվեց, ոչ բան, ես ինչ երգես գրել։ Այդ ընթացքում ինքն ոնց որ ինձ տար ստիմուլ, որ ես մի նոր երգ պիտի գրեմ, ինձ թվաց դե 50 տարի երգից հետո ես ոչ մի բան չեմ կարա ստեղծագործեմ, մտածեցի, ասի լավ, ասի ես ինձ երգ պիտի գրեմ, որ իմանաք դա ինչ է նշանակում։ Եվ եկա մտածեցի, գրեցի իմ հասակ երգը։ Պատկերացնում եք, դա անընդհատ մի անգամից ինձ մոտ եկավ Մուսա, որ ես գիշերվա ժամը երկուսին զարթնել եմ, ուրեմն համ նոտաներն գրում եմ, համ բառերը, իրար հետ համատեղ չեմ հասցնում։ Եվ մինչև ժամը 6-ը առօրյան գրել եմ, տենց այդ գրացի վրա ննջել եմ։ Եկել տեսնեմ, մեկը ինձ համբյուրում է, աչքս բացեմ, տեսնեմ կինս, վերցրել այդ տեքստը ու կարդացել է, թե ես ինչ երգ ես գրել, եթե չեք հավատում, իրեն հարցրեք։ Եվ ընթացքում արդեն իմացա, որ հետո ինքը բանասեր է, ինքը անմիջապես տեսա, որ թեման ինչ ձևի է և հանգավորումը ոնց է և ամեն ինչը։ Ու այդ երգը ժողովրդի մեջ մտավ։ Միայն Ֆլորա Մարտիրոսյանը ասեց, Նոր ջան, ասեց,
Այս երկը կարող ընգնի ռաբիզը ձեռը չասնեմ, ճիշտ ասած, դուր ես սա կատարեմ ու հանեմ դեմ։ Եվ այդ երկը ես նվերեցի Ֆլորային։ Նորայի Ժամխարյան տաղանդավոր այն երաժիշտներից է, ով ասպարեզ կալով համալրեց մեր ժողովրդական նվագարանների փայլուն կատարողների շարքը։ Նա տիրապետում է ժողովրդական բոլոր փողային գործիքներին։ 1970-ական թվականներին ասպարեզ կալով նա ճանաչվեց որպես բլուլի պրոֆեսիոնալ կատարող, ինչպես նաև դասավանդող։ Ավարտելուց հետո ես միակ գործիքով ընդունվեցի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա, և այդ գործիքը առաջ անգամ, այդ գործիքի համար տեղը բացվեց, որ ես սովորեմ։ Նա կոչվում էր բլուլ գործիքը։ Առաջին մասնագետը ես եմ, ես էլ ինքս իմ հետ աշխատել եմ, բայց ժողովրդական արտիստ Խաչատուր Ավետիսյանի դասարանում էի սովորում, ինքը ինձ համար հատուկ բլուլի գործեր էր գրում, շատ-շատ գործեր, որի ես եմ կատարել, և այդ կատարումը լսելու հանդերձ։ Ժողովուրդը, որ արդեն գալիս էին համերգների հետ, գործիքը ոչ մի անգամ բեմ չէր բարձացել, առաջի կատարողը ես եմ եղել։ Նոր կինոֆիլմ էին ուզում նկարահանել, Ձորի Միրոն, և Էդվարդ լավ, այս պային ազգանը չեն իշում, խնդրեց, որ ես անպայման մասնակցեմ ձայնագրությանը ռադիոյի և սիմֆոնիկ նվագախմբի կատարողների հետ, պատկերացնում եք, այդ անսան նվագախմբի հետ ժողովրդական բլուլ գործիքը նվագին։ Եվ Ձորի Միրո ֆիլմի մեջ 4-ը և 5 գործ ես նվագել եմ, եթե տեսել եք կամ իմացել եք, որ գործիքի ընջողությունը ոնց է կամ կատարումը ոնց է։ Ավարտելուց հետո ինձ խնդրեցին, որ ես անպայման ես մնամ կոնսերվատորիայում որպես դասախոս և ունենամ սաներ։ Աշխատեցի երկար տարիներ, մոտ 8-9 տարի, հետո որ նշանակեցին ինձ երաժշտական դպրոցի տնորեն, ես դուրս եկա կոնսերվատորիայից, բայց թողեցի շատ լավ ուսանողները, որոնք արդեն այսօր վաստակավոր արտիստ են դարձել. Անեն Գրիգորյան, Գուրգեն Ասիլյան, շատերը կան, որոնց անունս, իրենք շատ ճանաչված երաժիշտներ են, ես հպարտանում եմ իրանցով։ Ինձ համար շատ մեծ պատիվ է լինել Նորայի Ժամխարյան ինդուստրի, դա ուզում եմ անպայման շեշտել։ Իսկ այն երկերքոցը, որ ես այսօր պետք է լսեմ և միշտ եմ լսում, ես հենց դրա հնչյունների ներքո մեծացել եմ։ Եվ հենց դրա համար շատ շնորհակալ եմ հայրիկին, որ մեզ հրամցրել է մի միայն գեղեցիկ ու գնահատելին։ Նորայի Ժամխարյանի հանդեպ հետաքրքրությունը նաև կինոռեժիսորներին չթողեց անտարբեր։ Ձորի Միրոն ֆիլմում օգտագործվել են բլուլի նրա կատարումները։ Thank you.
Հիմա այս գիրքը, որ կա սիրտս գիրքը, փոքր բրոշուր է, բայց դա սրա մեջ այդ իմ ասած ճանաչված երկերն են, իմ նկարով, և սիրտս երկը, որը շատ, շատ են սիրում բոլորը, կատարվել է բոլոր մեծ երկիշների կատարմամբ, լիամները ես չեմ կարող թվարկեմ, ուղղակի սրա մտահղացման գաղափարը եղել է Սուսանա Սաֆարյանը, ինքն է ուզեցել, որ անպայման մի փոքր բան մնա ժողովրդի մեջ այս նոր գրքով, իմ ստեղծագործություններով։ Ունեմ շատ-շատ նոր երկեր, որոնք դեռ չեն հնչել, բայց շատերն են հնչել, բայց ուղղակի ժողովուրդը երևի չի իմացել, որ իմն է, բայց 50 տարով եւ իմ հասակով ժողովուրդը գիտեն, որ դա է միայն հեղինակային երկերը։ Այնուհետև 2016 թվականին ինձ շնորհվեց Հայաստանի Հանրապետության մշակույթի վասակուն վաստակավոր Տիտղոսի կոչումը, սա էլ նշաններ, սա էլ ստորագրված ամենչով մեր նախարարի, նախագահի ստորագրությամբ։ Ունեմ շատ պատվոգրեր, շնորհակալագրեր, նշաններ, լաուրիատների, սեսարուսնի, ոնց որ ասեն, հանրապետը, նյութենական, սա կոնսերվատորիայի նշանն է, սա էլի դափնեկրի դաներ, կշատերը կան, բայց ուղղակի այսքանը ես կարող եմ հիմա ձեզ ներկայացնեմ, որը իմ ձեռքի տակ կա։ Լայն շփումը երաժշտության հետ հանգեցրեց նրան, որ Նորայի Ժամխայանը նաև երկեր է գրում, որոնք լայն տարածում են գտնում աշխարհով մեկ հայության մեջ։ Հասակը տարիների փորձն ունի, ամեն տարի իրեն պատմություն ունի, խոժորը դեմքիս ամեն ծալքն իր դարդն ունի, ծերության դեմ ոչ ոք ոչ մի չարը չունի, հոժորը դեմքիս ամեն ծալքն իր դարդն ունի, ծերության դեմ ոչ ոք ոչ մի չարը չունի։ Վերջնաբանը իմ այն կլինի, որ ես ցանկանում եմ բոլոր երիտասարդ երաժիշտներին ունենան մեծ աշխատանքային փորձ, մեծ ճաշակ բեմական և իրենց կատարմամբ մեր ժողովրդին արտակարգ երաժիշտներ մատուցել։ Այսօրվա համար այսքան է, հետևեք մեր հաղորդումներին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում, հաջողություն։ Թողեք մի պահ վայելեն
հասակը, գիտեմ շուտով կբերեն իմ տեսակը, թողեք մի պահ վայելեն իմ հասակը, թողեք մի պահ վայելեն իմ հասակը.